Go, Ella, go. You can do it. I believe in your strength. Come on. I can't help. Միաթե բարձրացի ու բռնվի։ Դավայ։ Դե փորձի։ Հա՞։ Փորձի։ Դավայ, դավայ։ Քեզ տեսնեմ, մի հատ կախվի։ Կախվի, որ էլի սուրպրայզ ունես, դավայ, դավայ։ Որ տուն գնանք սուրպրայզ ունես։ Դավայ։ Արա որ սուրպրայզը ստանաս, թե չէ չես ստանա։ Հա, կախվի։ Երկու ձեռքով։ Երկու ձեռքով։ Ահա, 1, 2 գնաց, կախվի։ Ահա։ Տեսա՞ր, հիմա փորձի այս մյուսը բռնես։ Yeah. Okay, լավ, այսօր այդքանը հերիք է. Let's go. Good job.